Ողջույն, ես Դավիթն եմ, Վահագնի որդին։ Սա ֆորմատից դուրսն է ու տաղավարում հյուրընկալել եմ 44-օրյա պատերազմի մասնակից Ավետ Իսահակյանին, ով պատերազմի ամբողջ ընթացքում առաջին գծում է եղել, հրետանավոր է եղել ու կարող է ներկայացնել, թե ինչ է տեղի ունեցել այն հատվածում, որտեղ ոչ ինքն է կռվել թշնամուդը։ Ողջույն, Ավետիկ։ Բարձր Դավիթ։ Ոնց ես։ Հա, շնորհակալություն։ Ինչով ես զբաղվում հիմա։ Նկարիչ եմ, մասնագիտությամբ զբաղվում եմ, Ո՞նց ես զորացրվել։ Երկու ամիս։ Եկերես ու միանգամից սկսել ես աշխատել։ Չէ, փորձել եմ աշխատանք գտնել։ Ադապտացիոն շրջանը ո՞նց եղավ։ Պատերազմը, որ ավարտվեց, դու զորացրվեցիր, այլ շուտ ծառայությունը ավարտեցիր, զորացրվեցիր, եկար էստեղ, ի՞նչ զգացողություն կար։ Դժվարությամբ կտրվեցիր զինվորական կյանքից, թե ուրախ էիր, որ ի վերջո տուն ես եկել։ Համ ուրախ էի, համ բարդ էր մի քիչ։ Ինչի՞։ Դե որովհետև արդեն սովորել էինք այդ ռեժիմին, սովորել ենք զինվորական կյանքին, ու եկանք ավելի շատ պատասխանատվություն, արդեն առօրյա հոգսերով պիտի զբաղվենք։ Հեշտ էր քաղաքացիականների հետ շփվել։ Չէ, այսինքն այն մարդիկ, ով ծառայել են, ավելի հեշտ է իրանց հետ շփվել ու տենց ընտանուր եզրը։ Մի գծի վրա եք, չէ՞։ Իրար հեշտ ենք հասկանում։ Ինչքան ժամանակ ես պահանջվեց, որ այդ ադապտացիա տեղի ունենա ու դու հասկանաս, որ վերջ արդեն համազգեստով չես, քաղաքացիականով ես, պիտի ինքնուրույն կյանք որես, աշխատանք գտնես, հոգեբանական տեսանկյունից բարդ էր քո համար։ Երևի մոտ մի ամիս, բայց չէ, ավելի բարդ էր, երբ որ կռիվը վերջացել էր, բայց ծառայության մեջ ենք, այդ շրջանը ավելի բարդ էր ու ավելի երկար տևեց։ Ինչի՞։ Տենց անընդհատ մտավախություն կար, ինչ որ ձայներ էինք լսում, կդրուկ, տենց վեր էինք թռնում։ Այսինքն ավելի շատ հոգեբանական էր։ Հա, ավելի շատ այդ շրջանը ավելի բարդ, բայց արդեն ծառայությունից հետո նորմալ էր։ Դու որտեղ ես ծառայել։ Քելբաջրան եմ ծառայել նախքան պատերազմ։ Ու հրետանավոր ես։ Հա։ Ինձ կպատմես, որտեղ ես եղել սեպտեմբերի 27-ին, ոնց ես առաջին արկի ձայն լսել։ Պուշկետում էի, մոտ 7-20 ժամը, քնած էի, զարթնա այդ պայթումների ձայնից։ Ու տենց արդեն զարթնա, չեմ հասկանում ինչ է կատարվում։ Տենց երկրորդ արդեն սնարյադ էր գալիս, սովոցից արդեն մոտավոր պատկերացրի պահի լրջությունը առաքակնվեցին և ազինքը շենք էր ստես։ Բայց ես եմ մտքով էր, եթե իրանք արդեն հեգի հասել նստեն են կրագում, ու պոստերը չկա։ Դե առաջնակծում է ընկերներս էին, տենց շոկ վիճակ էր, անտատ տողում էի, միջով արդեն հասկսա, մի քիչ հանգստացա։ Տղերքին որ տեսար առաջնակծում, բոլորը ուժեղ ամուր կանգնած են, բայց այդ պահին հանգստություն կար, որ վերջ մենք ամեն դեպքում ավելի շատ հանգստություն կար, երբ որ ճանապարհին տեսանք, թե կամավորները գալիս են։ Այսինքն այդ պահին արդեն երկրորդ օրը դուք կամավորներ տեսնում էիք։ Արդեն հա, կամավորները բարձանում էին, այնտեղ ամենապահն ճիշտ վատ եղեր էլի, որտեղ ավելի շատ էր։ Կարևը իրանք բարձանում էին դեպի այդ թևեր։ Իս մռավի լեռները այդ վստահությունը տալիս էին, որ թշտամին հեշտությամբ չի կարագա քարվաճառ մտնել։ Շատ հանգիստ էինք, որ մեր դիրքերը շատ ահաբավ էր, ամենք էինք շատ սարկել։ Մաղել էք թշնամուն։ Հա, հատկապես հրետանին։ Հիմնական անհանգստությունը որն էր։ Ինչն էր քեզ ամենաշատը տանջում։ Առաջի օրը տանջում էր թե տղեկին հանգստան չլինի առաջնակազմ ընկերներից։ Հետագայում արդեն սենց անորոշ վիճակ էր, որովհետև մինչև կռիվը դու գիտեիր, որ զորացրվելու օրվան է սպասում, իսկ կռիվի օրերին արդեն էլ չէր սպասում, դե զորացրվում ես ու դասում էիր, այսօր է սահմանում, լավ է։ Դու զգում էիր թշնամու նշանակության տակ գտնելու, որովհետև գիտենք, որ հրետանի նստեղության ամբողջ ընթացքում եղել է թշնամու նշանակության տակ։ Այդ զգացողությունը կար, որ ամեն րոպե ական ռեժիմով գուցե ասենք նշանակության տակ եք ու թիրախեք։ Դե մոտավոր արդեն հասկանում ենք, թե իրենք ինչ հոգեբանություն ունեն իրենց կրագվարում, այսինքն այնպես պիլոտները այդ անոթաչու սարքերը գալիս վրում էին, կոորդինատները տալիս էին, նոր հրետանը սկսում էր կրագել կոնկրետ իրենց տված կոորդինատով։ Ամեն մեկը իր անելիքը գիտեր։ Հա, զորքը, հա։ Իսկ մնացածը։ Դե մնացածը կամավորները դու մի քիչ իրենց մոտ անորոշ վիճակ եկել են, տենց 100 տարի առաջ են ծառայել, արդեն չեն պատկերացնում, լիքը բան մոռացել են։ 44 օրը իրականում առաջին հայացքից մի երևերի բան չի ներկայացնում ամիս ու կեսը, բայց երբ որ դու անդադար վտանգի տակ ես, այդ 44 օրը կարող 44 տարի տևի։ Ինչներ ձեզ հույս տալիս,
ինչներ ձեզ մղում նրան, որ դուք պիտի ողջ մնաք, պիտի կռիվանեք, պիտի պայքարեք ի վերջո պիտի գնաք տուն հասնեք։ Փորձում ենք շեղել այդ տխուր թեմաներից, այսինքն դաժի մտովի տես չենք փորձում մտածել այդ ուղղությամբ, որտեղ որ մտածում էի արդեն շատ էի խորանում էլի այդ հումորով էլի տես անտա դես անեկդոտներ էին պատմում կան։ Մեգը միսին տես հումորով սպովում էր, որ շեղվեր։ Այդ զգացողությունը հաղթանակի գոնե այդ պահին ձեր մեջ կար, որ դուք ձեր խնդիրը, ձեր առաջ դրված մարդական խնդիրը կատարում եք ու թույլ չեք տալիս, որ առաջ գան։ Չգիտեմ, իմ մոտ համտխրություն կամ համուրախություն։ Ինչի՞։ Դե ստիպված մարդ էր սպանում, որ այդքան է տենց հաճելի երևույթ չի։ Գիտակցում էր, որ հա դժնամի են, իրանք են սկսես, ամեն ինչ ներս տենց մենք ենք սկսել, բայց էլի ես մի քիչ տաճրելի։ Կուզենայիր առհասարակ ես ամեն ինչ տեղի չունենար ու դու ինքդ էլ չբախվեիր ես բոլոր խնդիրներին։ Հա դե բնական է։ Իսկ եթե դրա դիմաց Արցախտային օրինակ։ Տենենցը հիմա արդեն տվել են տենց զոհերներ։ Չգիտեմ, մի քիչ անիմաստ էր էլի այդքան տաղ զոհվավ։ Ու տենց վերջը չհասանք էլի ենք էլին, որ ներ ուզում էինք հասնենք։ Դու կարծում ես, որ ամեն դեպքում անիմաստ էր ամբողջ պատերազմը։ Հա։ Դե ավարտ է դա սենց եղավ արդեն հա։ Մենք ուրիշ ձև ենք ամեն ինչ պատկերացնում։ Իսկ քո խորին համոզմամբ տղերքի ոգին այնքան բարձր էր, որ մինչև վերջ կարող էին կռվել մի բանել հակահարվածի գնալու ու վերադարձնել եղածը։ Թե եկավ մի պահ, որ հասկացած չէ, մեզ ամեն դեպքում խափել են, որ մենք ամենաուժեղն ենք։ Տեսեք, այդ 10 տարեկան տղեկը, 10-ից 20 տարեկան տղեկը շատ ոգևորված էին, տենց իրենք մաքսիմում ամեն ինչ անում էին, որ ամեն ինչ սենց լավ եղնի։ Չգիտեմ, բայց մի քիչ արդեն տարիքով մարդիկ երևի արդեն ավելի շատ են վախենում, իրենց կյանքի համար ավելի շատ են վախենում այդ վտանգներից, այսինքն երբ որ կամավորները եկել էին մեզ մասը մի շաբաթ հետո կամ 14 օր հետո ուզում էին արդեն իջնել էին պոստերից, բայց մենք ընդդեղ 40 օրից ավել արդեն մնացել էինք։ Իսկ ինչ ես կարծում, պարտադիր ինձ ծառայողները այդ ոգով կրվում էին, որովհետև շատ կենսապորտ չունեին, շատ բան չէին տեսել եւ կյանքը ամբողջությամբ չէին հասկացել։ Դրա համար էլ այդ վերաբերմունքը տղերքի մոտ տենց, որ պիտի մինչև վերջանենք ինչ անելու ենք։ Իսկ թվում է այդ տարիքայինը, որովհետև անձամբ ես եւ լիքը մարդիկ ու մեջը վել են կրվից հետո այս թեմայի շուրջ, հիմնականում սա գնում էին առաջնագից, որտեղ եկի կող կլինեին, չգան հասնեն այստեղ, չգան հասնեն այնտեղ։ Այ մտածում էին տղեկը վերևն գնամ, տղեկի կող կլինեմ։ Ու տենց մեկս միսից համար ենք ավելի շատ անում, երևի դրա համար էր ավելի տենց նվիրված ենք կրվում։ Այսինքն գաղապարը, ինչի համար մենք կրվում ենք, այդ մեր ընկերություններ, մեր ընկերների համար։ Ինչի պակաս եք տղերքով զգացել ռազմաճակատում։ Թե առաջ օրերը ամեն ինչի, առաջին երկու երևի օրը տենց դե նայած դիրքեր, սենց ասեմ, որ դիրքն ու շատ բարձր էր, դեն դեղ արդեն ծուներ գալիս է շրջանում, տենց տեխնիկայի հնարավորություն չկար, որ ինչ-որ ավտոն կա հասնի, տենց չորսանում բերի կամ տակշոր բերի, բայց ամեն ինչ տենց ունեինք, համզինամտերք ունեինք, ինչ-որ տակշորեր ունեինք։ Դու հասկացել ես ինչի համար ես կրվում, անկեղծ։ Սենց ասեմ, կրվում է իմ հարազատների համար, որ սաղ մնանք, տենց հարազատների աչքեր թաշ չմնա COVID ասած։ Ավելի շատ երևի տենց դու խեր տալիս պապան, երբ որ զանգում էի տենց։ Այսինքն ինքնապաշտպանական ռեակցիա էր, որ ես ինձ պաշտպանեմ, որ հանկարծ իմ հարազատները առանց ինչ չմնան, այդ սկզբունքներ գործում։ Դե հասկանում ենք, որ հրետան ենք, հեսա մենք ելել ենք կրակելու, այդ պահին է մեր վրա են կրակում, մեր դու գիտակցում ես, որ ամեն րոպե, ամեն վարգեն կարող է սնարյադը մի քիչ եղումով չգնի, այ եղնի հենց քո վրա, ու դու ստիված ես այդ պահին կրակես, որովհետև եթե դու չկրակես, զանտա դրանցակոծը։ Պրոֆեսիոնալ էր գրվում ճշտամին ըստ քեզ։ Հա, կարագի դեր շատ։ Իսկ մենք դե սպաներից էր այդ գալիս, իսկ թվում է, օրինակ մեր սպաները կարագեց սպային զինվորական առումով, դրա համար էինք հանգիստ ամենաշատը, որ գիտենք, որ նորմալ է ամեն ինչ, մեր սպան գիտի ինչ է անում, իր հրամանները են, որ առանց քննարկել մենք կատարում էինք։ Տղերքը փախնելու ցանկություն չունեին, չէ՞։ Չէ։ Դե կային մարդիկ, որ տենց որ հոգեբանորեն պատրաստ չէին դառնալ ինչ։ Երկար է տևել այդ 44 օրը, թե մի ակնթարթի պես իրականում անցել է։ Եթե տենց օրերով եմ հիշում երկար է, բայց սենց գլոբալ օրնայինը արագ է անցա։
տխուր էիր, որ կարավաճարից դուրս եկաք։ Այդ լուրի իմացել եմ պապայից, գիշերվա մեկն էր, մեկ երկուսի կողմեր զանգեց, բամի բան եմ ասում, իրար չխառնվեք դե, հողերը տվել ենք էր, պաճառնը հետը պատերազմը վերջացել է։ Այդ վերջի գիշերը, միջև ժամը 12:21-ը մենք անդադ կռվել ենք, համիրանք էին կրակում համնենք։ Այսինքն է դրադադար կոչված արդեն կար, միջև վերջի ռոպեն իրանք տես մաքսիմում ուզում էին ստանային, էլի մաքսիմում կրակում էին, եւ գիտեն որ հեսա վերջանալու է կարը։ Ինչ ունեին կուտակած ուզում էին փորձել։ Լսում էին կոնկրետ։ Իմացան գիշերվա 2-ին, տես գնաց արդեն շուխուրը սկսեցի։ Մարկոցի սպային զարգնցրի Ավալյան Հայկազին, ասի որ սենց ինֆորմացիա է, չգիտեմ իմանանք, հաստատ է, հաստատ չէ, կարող ինչ որ fake լուրերը։ Տենց արդեն առավոտ պարզվեց, որ տենց է։ Հա, տենց է։ Իրականում երեխպես լաց են լինում սախ, որ հողերը տպել ենք։ Դե շատ են կապնվել, թե Քելբաջար հետ, թե Օմար հետ, մեր բոստի հետ։ Պատկերացրեք մի տարի անընդհատ գործանես, անընդհատ աշխատես մի տեղի համար, տանպես վերաբերվես դա ամեն ինչին։ Որ մեր տունն էր, մեր պոստերը մեր տունն էր։ Համաձայն էիր այդ որոշման հետ։ Դե գիտակցում ենք, որ այսպես չէ լինի, ավելի վատ լինելու։ Այսինքն կար տխրությունը, որ կարավաճառը պիտի թողեք, բայց դրա հետ մեկտեղ կար այն, որ արդեն հոգնել եք այդ վիճակից։ Համոգնել ենք, համ գիտակցում ենք, որ դա մի 10 օր է շարունակվեր։ Մտնելու էին։ Կարող է չմտնեին, բայց առաջ կգային, կարող է առաջ կային, հետ կային, այնպես ինչ որ բաներներ, բայց թե չեմ մտածում, որ մենք սաղ կմնայինք։ Ռազմամթերքի պակաս ունեցել ենք, անկեղծ։ Չէ, բայց կունենայինք։ Չեք խոսել, չեն խոսել, չէ՞ թշնամիներ ձեր որևէ հրետանի։ Մի հրետանը, Էմի Պուշկինն իրենք խոսել, որը նախորդ օրը արդեն վնասվել էր։ Չէր աշխատում, չէ աշխատող հրետանու է խոսել։ Հա՞։ Եվ ինձ ուրախացել են, որ ես ախեր։ Դու անձամբ թշնամուն հանդիպել ես դեմ առ դեմ։ Չէ։ Իսկ տղերքը, ընկերները, ովքեր հանդիպել են, կան դեպքեր, թե մռավում մեծամասամբ այնպես էր, որ թշնամին անգամ չէր էլ վարձանում։ Հովազ մեկի տղերքն էին տեսել, որ տենց եկել են արդեն իրենց պոստում են։ Հովազ մեկ կարևոր դիրք էր։ Շատ։ Ամենաբարձր դիրքերից էր։ Այսինքն մենք երկու դիրք ունենք, որ ամենաբարձր դիրքերից մեր երկուսն էր, որը թշնամին փորձում էր հենց այդ դիրքերը գրավել, որովհետև գիտակցում էր, եթե ամենաբարձրը եղներ, արդեն մնացած դիրքերը հեշտ կլներ իրան գրավել վերևից գրագելով։ Եկան հասան Հովազ մեկ։ Փորձ են հասնել, այսինքն եկան հասան, հրետանին իրանց աշխատում էր, արդեն մեր տղեկը ստիպված մտել են խրամաճ եղքերի մեջ, ու մոտ 30 հոկանոց տենց ջոգատ մտել էր արդեն այդ պոստ, մտածելով որ շո պոստը արդեն չկա, դե հա որ մենք փախել են եւ այլն, բայց դու մի ասա, մենք թաքնված ենք, մերոնք ծածկաճեղքում էին, տենց հելը տեսել են, որ արդեն մտել են, կորացել են տղեկ մտան, ու արդեն սկսվել է կռվը, էլի սկսվավ կռվը։ Իսկ իրանք քանակությամբ որ գալիս էին, մի անգամից տենց նաֆարը կոպիտ ասած, տենց մի անգամից գալիս էր շատով, 100 հոգի, 200 հոգի։ Առաջի օրը 26-ից 27 արդեն գիշերը 400 հոգու նկատել էին, որ արդեն իջնում են։ Փաստորեն մեր բոլոր դիրքերը գրեթե անառիկ են մնացել, մռավում, ճիշտ եմ հասկանում։ Փորձել են գրավել, բայց տենց եղել է մի քանի օր իրանց մոտեղը, հետո արդեն մենք էլի հետ ենք վերցրել մեր դիրքերը։ Ինչը վերջ կանգնել եք էլի։ Հա։ Եվ որ պատերազմին գնաս։ Իստում է, դե տեսնելով են ամեն ինչ, ինչ որ տեսել ենք, որ գիտակցում եմ, թե ինչ ուշ կարող են տալ են տեղեկինով, որտեղ կայնած է։ Հավատում ես, որ մենք կարանք վերականգնվենք։ Իստում է, արդեն ղեկավարությունից է գալիս։ Այսինքն այն մարդիկ, ով այնտեղ կայնած է, անում են ամեն ինչ, որ այդպես լինի։ Բայց թե ղեկավարությունը ոնց կլինի, ինչ որոշումներ կկայացնի, արդեն չեմ կարող ասեմ։ Հիասթափված չես։ Չգիտեմ, մի քիչ։ Դե նա չէ, ինչ որ այդպես սպասելիքներ ունեի, որ հեսա գնալու եմ, չգիտեմ։
Բայց այն որ տեսնում եմ ժողովուրդը ոնց է վերաբերվում, օրինակ այս տարի սեպտեմբերի 27-ին, չի դեմ ամեն մարդ իր գործով, իր աշխատանքով, ոչ որ հեշտ բանը չի լինի մի տարի առաջ, հեշտ բան չէր եղել։ Արցախը քո հայրենիքն է։ Հա։ Իսկ Քարվաճառը։ Հա, Քարվաճառը մեր տունն էր։ Որ հիմա դա չգիտեմ կարոտով տխրությամբ հիշում ենք ֆոտոները, վիդեոները նայելով, այդ ինչ որ հարազատ տեղ էր մեր ամուսնական։ Ամեն քար, ամեն թուփ, գետը։ Թեգուզ էլի տենց, չգիտեմ, նեղեր, պայմանները չկար, դիրքից արդեն կախված պայմանները շատ քիչ էր, բայց որ հարազատ էր էլի աներն էր։ Ինչ ես կարծում, դու հիմա արդեն քաղաքացիական կյանքում ինչ կարաս անես հայրենիքի պետության համար, չնայած ղեկավարությանը, չնայած իշխանությունին, ոչ մի բանին, ինչ ես պատրաստանել, ինչ կուզենայիր անեիր, որ վստահ լինեիր, որ դու պետությանը օգնում ես, որ ինքը հզորանա։ Չգիտեմ, դե ես մասնագիտության նկարիչ եմ, ինձ թվում է դա էլի ինչ որ տեսակի պայքար, այսինքն արվեստի ոլորտում թեկուզ աշխարհին ցույց տալ, որ կա այսպես երկիր, կա այսպես պետություն։ Հայ ուժին հավատում ես, հայ ուժեղը։ Հա, բայց շատ են էլի չափազանցը, այսինքն հայենք, սյամենք, ինչ որ տենց վերին արդիցորեն են։ Ինչ հետ տենց չի։ Չի գիտեմ, երբ տենցա, բայց այսինքն իրենք չեն փորձում ավելի առաջ գնան, ավելի զարգանան։ Անընդհատ ասում էին, դա ազերբայջանց է, չի գիտեմ, հիմա է, դեբիլ է։ Ոչխար են։ Ոչխար են։ Բայց տեսանք, որ ռազմական առումով շատ պատրաստված։ Այսինքն, ըստ դեպքերից հետո արդեն վերին շորժը, մենք հասկանում ենք, որ իրանք ունին հարաման հասկացողություն, որ անում ենք ես մեր պետության համար, վերջ մեզ հարաման են տպել, որ ըստ դիրքերում պմնանք, մենք մնում ենք հարաման ենք կատարում։ Այսինքն, եթե զով ենք մանանք, բայց պետք է կատարենք հրամանը, որը հայի մեջ քիչ է։ Մենք չենք սիրում հրաման կատարել։ Երևի չէ։ Որտեվ ամեն հան։ Ինձ թվում է, այդ գալիս է արդեն այն համակարգից, որի մեջ որ մարդ արդեն մեծանում է, տենց դաստիարակվում է։ Այսինքն իրանց երևի փոքրից տենց արդեն իրանց մեջ մտած է էլի, որ պետությունն է։ Պետությունն է։ Ինչ որ ֆանատիզմ է երևի, բայց… Բայց ճիշտ բան է փաստը։ Այո, իրանց մեջ կա էլ այն ամեն ինչը, որը հայի մեջ չկա։ Իսկ մենք սիրում ենք մենակ խոսալ, որ հայ ենք, վերջ։ Մենք հայ ենք, հին ազգ ենք, բայց որ նայում ես, թե հայը ինչ կար աշխարհին առաջարկի, մենակ կոնյակ եւ սիրա։ Այն որ այդ պահին մենք հասկանում ենք, դա լավ խիս են ծեղավ։ Հասկանում ենք, որ թույլ պետություն ենք, այս աշխարհին ոչ մի բան չկար առաջարկի։ Ինչ որ կարող է առաջարկել, արդեն շուտ բան սախել են, աշխարհին պետք չի հայկական կոնյակը կամ ծիրանը։ Դժվար ճշմարտության հետ ես բախվել, էլի։ Հա, տխուր եմ, ցավալ էր, բայց այդ էր։ Ուղղակի պիտի հասկանա էլի ամեն մարդ գիտակցի։ Մի քիչ էգոիստ ազգ է էլի մեր ազգը։ Դենց ամեն մարդ իր մասին մտածելով, որ իրան լավ լինի։ Հետաքրքիրն է, որ պատերազմի ժամանակ բասնեն ձեր մոտ տենց չի եղել, դուք էգոիստ չեք եղել, այսինքն պատերազմին այդ պահին մասնակից տղերքը էգոիստներ չեն եղել, բայց այն ինչ որ տեղի ունեցել թիկունքում էգոիզմ է եղել։ Հա։ Իսկ այդ ոգեշնչում ամեն դեպքում ողջ ընթացքում զգացել եք, թե չեք զգացել, առհասարակ իմացել եք ինչա տեղի ունենում թիկունքում, թե չէ։ Մոտավոր ինչ որ տենց տանեցոնց հետ խոսալուց մի երկու բառով պատմում են, դե աշխատում են շատ բաներ չպատմեն, որ տենց տուխերը չգնի, բայց ուրախանում ենք, երբ որ բաներ գալիս, օգնություններ գալիս, փոքրիկ նամակներ էին կրում, չգիտեմ, դեղ երեխեք էին կրում, տարբեր տարիքային տենց։ Այդ զգացողությունը ուշարը կա։ Համախնդվել են տենց, ժողովրդն էլ համախնդված, մաքսիմում ամեն ինչ անում է, որ մեզ հարմար լինի, ինչ որ պայմաններ էին փորձում ստեղծել։ Դու սիրած աղջիկ ունեիր ծառայության ժամանակ։ Ո՞նց էր այդ զգացողությունը, ո՞նց էիր դիմանում, օրինակ դրան։ Մտքումդ պահած հա, որ ամեն ինչ լավ պիտի լինի, գաս հասնես։ Այդ մտքից էր բարդ։
Չգիտեմ, դա անտադ մտածում էի, բայց փորձում էի ինչ եղել։ Մտածում էի նենց չլինի, որ այստեղ մնամ։ Ինչքան սիրում ենք էլ վաճառը, բայց դա չէի ուզում էլ այդ հողերի մեջ մնայիր։ Իսկ գոնե որոշակի անգամներ խոսել ես այդ ընթացքում։ Հա։ Դա փորձում էի ամեն օր զանգահարել, ճիշտ է շրջանը լինում էր, որ շատ լարված էր, դեռ ժամանակ չունեինք խոսալու, ոչ մի բանի ժամանակ չունեինք։ Զանգում հանգստացնում էիր, որ ամեն ինչ նորմալ է, մի անհանգստ։ Դե զանգելուց էլ մի րոպեով կամ մի քանի վարյանով նորմալ է, վաղը կզանգեմ էլի հարմար լինի։ Կապի միջոցներին ընդեղ շատ վատ էր, կապ չկար։ Դե ընդեղ սերն է պահող եղել, էլի։ Ինչ։ Սերն է պահել դեզ։ Զորացրումից հետո ընկերների հետ, առավել ևս մարտական ընկերների հետ, ում հետ ճանապարհ անցել ես, հանդիպում եք։ Հա։ Ես գիտեմ, որ չեք սիրում վերհիշել առհասարակ պատերազմը, դրա մասին չեք խոսում։ Ես գիտեմ, որ վերաբերմունքը հետ է, այսինքն կոնկրետ գործողություններ չեք վերհիշում, կոնկրետ դրվագներ գուցե վերհիշում եք։ Ո՞նց եք շփվում, հիմա ո՞նց եք, լրիվ ձևաչափը փոխվել է ձեր հարաբերությունների միջով, արյունակից եք դառել։ Սենց ասեմ, շատ հարազատ են թվում են, որ թե գուստենում ես մի ռոպեով դուս, այսինքն փողոց անցնելուց, տենց իրար տենում եք, արդեն հարազատ մարդու ես տենում, որ ուրախ ես իրոք, ուրախ ես իրան տեննելուց, ու խոսաս, հասկանաս, ինչ կա, ինչ նորություն կա իր կյանքում, տենց իրա մոտ ոնց ես ամեն ինչ ստացվում, այսինքն աշխատանք կդել է, չի կդել, հիմա որ փուլում է կյանքի։ Ես վստահ եմ, որ կուզենայիր նաև կիսվել, ինչ-որ բան փոխանցել մարտական ընկերների, տեն ինչ-որ կուզենաս ասել, հագիստ ասա։ Ուզում եմ շնորհակալությունս հայտնել իմ սպաներից, որ իրան ռազմական գիտելիքներ եւ գրագիտության շնորհիվ ես եկա հասա իմ ընտանիքին, հատկապես Մարկոցի հրամանատար Հակոբյան Արմանից, Գրիգորյան Ալյուշից, Ավալյան Հայկազումը ծաղկրվի ընտասկում իրար դենք եղել նույն դիրքում, Մայոր Սողոմոնյանը մեր կամբատը, որ միջը վերջի ռոպի մեր կողքիներ։ Իրանցով ենք էլի ոգևորում, որ տեսնում ենք մարդիկ դուխով մեր կողքը կայնած է, արդեն ինքստինքյան մենք էլ դուխով իրանց կողքի ենք կայնած, Դեմոյան Արտուրը առաջի օրեր, որ իրար դենք։ Հրամանատարների ոգեշնչումը կարևոր է եղել էլի ձեր համար։ Շատ։ Հասկացել եք, որ եթե ավակները կանգնած են, ուրեմն ձեր մեջքին մարդիկ կան կանգնած։ Ավդիկ, չափազանց շնորհակալ եմ, որ եկար, չափազանց շնորհակալ եմ, որ կիսվեցիր և պատմություններով, և զգացմունքներով, ու ես հույս ունեմ, որ այս բոլոր բացասական փուլերը, որոնք ի վերջո ձեր կյանքում եղել են, առավել ևս պատերազմի ժամանակ, դուք հաղթահարելու եք սիրո շնորհիվ, բայց երբեք չեք կորցնելու ձեր մեջ հավատը հայրենիքի նկատմամբ, որովհետև իշխանություն և քաղաքականություն և կուսակցություն բնավ հայրենիք չի։ Ես ուսամ, որ քո, ոչ թե ուսամ, ես վստահ եմ, որ քո կյանքում բոլոր հնարավոր գագաթներին ու բարձունքներին հասնելու ես, նույնպիսի բարձունքի, ինչպիսին օրինակ Օմարներ, որ շատ ու շատ մարդիկ իրենց կյանքում կարոտելու են, այդ ամպերը, որ իրենց ոտքերի տակ են, քո հաջողությունները այդպես ոտքերի տակ փրված են լինելու ու երջանիկ կյանք ես ունենալու։ Շնորհակալ եմ շատ քեզ, քո առած հարավերքի համար։ Ես հիշեցնեմ, որ տաղավարում հյուրընկալել էի 44-րդ պատերազմի մասնակից հրետանավոր Ավետիք Սահակյանին, կհանդիպենք։